Սարգելի ներկաներ, ներկայացնեմ մրցակցության պաշտպանության հանձնաժողովի 2021 թվականի նոյեմբերի 5-ի եզրակացությունը գովազդի մասին օրենքում կատարվող փոփոխությունների տնտեսական մրցակցության առնչվող հարցերի վերաբերյալ։ Հանձնաժողովը նախ դիտարկել է, թե ինչ ազդեցություն կունենա տվյալ օրենքի փոփոխությունը շուկաներում։ Այստեղ առանձնացվել են երկու շուկա, մեկը ինտերնետ շահումով խաղերի, կազմակերպման ոլորտն է, մյուսը դրան հարակից գովազդային ծառայությունների մատուցման ոլորտը։ Ընդհանուր առմամբ հանձնաժողովը արձանագրել է, որ ցանկացած գովազդի արգելում ինքը արդեն մրցակցության սահմանափակման երևույթ է պարունակում, քանի որ շուկայում առկա գոյություն ունեցող տնտեսվարող սուբյեկտները տարիներ շարունակ հնարավորություն են ունեցել գովազդել իրենց և ճանաչում ձեռք բերել, իսկ այն տնտեսվարող սուբյեկտները, որոնք նոր պետք է մուտք գործեն շուկա, հետագայում նրանք չեն ունենա այդ նույն հնարավորությունը և մրցակցային անհավասար պայմաններում կհայտնվեն։ Ուստի այս առումով հանձնաժողովը արձանագրել է, որ այո, կունենա ազդեցություն շուկայի վրա մրցակցային իրավիճակի բացասական առումով։ Ինչ վերաբերում է գովազդի շուկային, մասով հանձնաժողովը ներկայացրել է իր ուսումնասիրության արդյունքները, որոնք երկու տարի առաջ են ավարտվել, երկու տարի առաջվա տվյալներով, և պարզ է դառնում, որ գովազդի շուկան ևս կտուժի, այստեղ քիչ վիճել է մրցակցային առումով ինչ տեղի կունենա, բայց շուկայի զգալի եկամուտը ապահովում էին հենց 4 ընկերությունները, որոնք գործունեություն են ծավալում շահումով խաղերի ոլորտում, և տվյալ ընկերությունների կողմից մատուցվող ծառայությունները արգելվելու դեպքում, ինչպես հեռուստատեսության, ռադիոյի, ինտերնետի և արտաքին գովազդի առումով շուկան կտուժի, և հանձնաժողովը ներկայացրել է նաև ընդհանուր թիվը մոտ 1,680,000,000 դրամի չափով 2019 թվականի տվյալներով շուկան կտուժի։ Այս սահմանափակումները ընդհանուր գլոբ, այսինքն 1,7 միլիարդի չափ է գնահատել ընդհանուր բուկմեկերական գովազդ բյուջեն, այո, գովազդին տրամադրվող բյուջեն ընդհանուր 4 ընկերությունների առումով, համացանցային գովազդը թե արտաքին գովազդը 1,7 միլիարդ դրամ, դա որ դարձավ 19 թվականի երբ, ու քանի կազմակերպությունների մեջ է աշխում այդ գումարը մոտավորապես, այստեղ հեռուստատեսության, ռադիոյի մասով հստակ են թվերը, բայց ինտերնետի եւ արտաքին գովազդի առումով մենք կոնկրետ բոլորին չենք ուսումնասիրել, բայց ընդհանուր բյուջեն ունենք կազմակերպիչների, հեռուստատեսությունը քիչ է, 10-15 կազմակերպություն, նույնը ռադիոն, իսկ արդեն համացանցը և արտաքին գովազդը ընկերությունները զգալի ավելի շատ։ Միջեշտող հարցը տա նոր շարունակեք, այդ 1,7 միլիարդ դրամը տարվա կտրվածքով դուք վերցրել եք իրանց պաշտոնական հաշվետվություններից, թե հարցումներ եք իրականացրել։ Հարցումներ ենք իրականացրել, քանի որ շուկան ուսումնասիրել են գովազդի ծառայությունների մատուցման ոլորտը, ընկերություններին 4-ին էլ պաշտոնապես հարցում ենք իրականացրել, տվյալները ստացել ենք։ Նաև հարցումներ ենք իրականացրել գովազդակիր ընկերություններին, նրանց մասով է տվյալ ունենք, օրինակ հեռուստատեսության մոտ 7%-ը բաժին ընկնում շահումով խաղերի գովազդին, ինտերնետ կայքերի 20-25%-ը միջինում, բյուջեի 20-25%-ը կազմում է շահումով խաղերի այս կազմակերպությունների կողմից տրամադրվող ծառայությունից գոյացած հասույթ։ Մենք նաև արձանագրել ենք որոշակի խնդիրներ զուտ օրենքի ձևակերպումների առումով, որոնք ևս կարող են մրցակցային խնդիր պարունակել իրենց մեջ։ Օրինակ, հանձնաժողովը արձանագրել է, որ գովազդի մասին օրենքը, քանի որ տարածվում է միայն Հայաստանի Հանրապետության վրա, Հայաստանի Հանրապետության տարածքում տարածվող հարաբերությունների վրա, ուստի անհասկանալի է, թե գովազդի մասին օրենքով ներմցվող արգելում արդյոք իր կարգավորումը ունենալու է նաև Հայաստանի Հանրապետությունից դուրս հեռարձակվող գովազդների վրա։ Մենք գիտենք, որ ընկերությունների գովազդի մի մասը նաև հեռարձակվում է ոչ հայկական կայքերից, այս առումով եթե նախագիծը ընդունվի, մենք կուզենանք նաև այդ մեխանիզմերը տեսնենք, թե ոնց է սահմանափակվելու
դրսի ընկերությունների Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս գործող կայքերից հեռարձակվող գովազդը, քանի որ այս առումով կունենանք մրցակցային ոչ հավասար պայմաններ տեղական գովազդակիրների և Հայաստանի Հանրապետությունից դուրս գործող գովազդակիրների մասով։ Այստեղ մի խնդիր կա նաև ինտերնետ շահումով խաղերի կազմակերպչի հասկացության հետ կապված, նշվում է, որ ինտերնետ շահումով խաղերի կազմակերպիչ է համարվում այն սուբյեկտը, որը շահումով խաղեր կազմակերպում է Հայաստանի Հանրապետության տարածքում, այսինքն սերվերները գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում։ Եթե ինտերնետ շահումով խաղի կազմակերպչի սերվերը Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս է տեղակայված, ապա նա չի համարվելու ինտերնետ շահումով խաղի կազմակերպիչ։ Եվ այս առումով նրանք ոնց որ դուրս են մնում արգելման կարգավորման մեխանիզմից և հնարավորություն են ստանում մեր պատկերացմամբ իրականացնելու գովազդ։ Եվ այս առումով ևս մեր կարծիքով կլինի ոչ հավասար մրցակցություն։ Պարոն Կարապետյան, կխնդրեմ նաև այն մասին անդրադառնանք, որ բուկմեկերական ընկերությունների մի մասի կարծիքով որոշակի անհավասար պայմաններ է ստեղծվում, այսինքն կլինեն ընկերություն կամ ընկերություններ, որոնք անուղղակիորեն կկարողանան գովազդել իրենց ապրանքային նշանը, դուք նշել եք այդ մասին, հովանոցային գովազդ եք դա որակում։ Այո, հանրության ժողովը անդրադարձել է նաև հարցացվող հիմնական հարցերից մեկին, որ ընկերություններից մեկը ունենալով ավելի լայն ռեսուրսներ և ձևավորված ունենալով ավելի մեծ բազա, հնարավորություն կստանա գովազդելու իր արտադրատեսակները, իր ծառայությունը այլ եղանակով, անուղղակի եղանակով։ Ըստ էության մեր դիտարկմամբ գովազդի մասին օրենքը կարգավորում է տվյալ հարցը, խոսքը հովանոցային գովազդի մասին է, որը այն գովազդն է, որում գովազդվող ապրանքների և ծառայությունների համար օգտագործվող ապրանքային նշանը կամ ֆիրմային անվանումը նույնական է կամ շփոթելու աստիճանի նման է այն ապրանքների և ծառայությունների ապրանքային նշանի կամ դրանք արտադրող կամ առաջարկող իրավաբանական անձանց ֆիրմային անվանմանը, որոնց գովազդի նկատմամբ սույն օրենքով նախատեսված են սահմանափակումներ, և հովանոցային գովազդը արգելվում է։ Խոսքը նրա մասին է, որ եթե ինչ-որ գովազդ արգելվում է, իսկ կազմակերպությունը փորձում է այլ եղանակով, ինչ-որ նմանեցնելով իր հիմնական ապրանքային նշանին նոր այլ եղանակով գովազդել տվյալ ապրանքը, ապա դա դիտարկվում է որպես հովանոցային գովազդ և օրենքով արգելվում է։